Ես առաջի անգամ եմ էստեղ եկել, իրանց հանդիպել շատ եմ եկել, որպես արտաշիրիմի համար։ Քանի անգամ եք նամակ գրել, որ даже պարոն Փաշինյանն է մեզ ընդունի, չի ընդունել։ Մենք Ալբազյանի մեր տղայի անուն ազգանունը Աղավելյան Արայիկ։ Մարտունի второй մցարայիսել է։ Այնքան չի կորե ինքը զոհվա, արտաշիրիմի համար ենք մենք դիմում, մեզ ասեցին, որ հա կբերենք, կբերենք, բայց ոչ մի Ես ներողություն եմ խնդրում, մի քիչ առաջ կգաք, որ չկա։ Մի քիչ էլ առաջ կգաք։ Կարող եք ես կողմ կանգնել, որ Հիմա հստակ կձևակերպեք ձեր պահանջը։ Մեր պահանջը այն է, մեր երեխաները, արտաշիրիմները բերենք ստեղ։ Մենք չենք կարողանում, շատ ենք դիմել, հա կբերենք, կբերենք, բայց ոչ մի լուր չկա։ Արցախից, հա, Արցախից մենք ուզում ենք տեղափոխենք ստեղ։ 23 թվականին։ 23 թվականին, հա, 23 թվականին, հա։ Բացի կառավարությունից որտեղ եք դիմել, ինչ պատասխաններ Մենք ամեն տեղ էլ դիմել ենք, даже ասենք պարոն Փաշինյանի կողքն էլ գնանք դիմենք, իրեն էլ ասենք, չեն ընդունել։ Հիմա էլ ասում եմ, մեր արտաշիրիմների նամակը չկա։ Մենք գրել ենք, ստեղ ուղարկել ենք, պարոն Ալբազյանի ինքը եղել է, ինքը ամեն ձևի մեզ ընդունել է, բան, հիմա որ պարոն Ալբազյանը չկա, դուրս է եկել, ոչ մեկը մեզ չեն կանչում, ասում կամ արտաշիրիմների համար, կամ այն հատկորածների համար։ Բայց ում համար է գնացել ինքը զոհվել, որ ոչ մեկը զոհվածի ծնողները տեղը չի իմանում։ Իսկ որևէ պատճառաբանություն ասել են, թե ինչու չի ընդունում ձեզ Նիկոլ Ասում է, իբր թե բանը, պիտի հանդիպի Ալիևի հետ, որ թողնեն։ Բայց հանդիպում եղել է մի քանի անգամ հանդիպել Դե մեզ չեն ասել, մենք 2023 չգիտեմ։ թվականից հետո Դες բան մեզ չեն ասել, որ գնում ենք, չենք գնում։ Իսկ Աբազյանի հետ հանդիպումների ժամանակ ինչ էին ձեզ խոստանում, ինչ էին ասում, գործին ընթացքը կտան, Մեզ Աբազյանի ժամանակ ասան, «Էն մենք հետաքրքրվես, որ արտաշիրիմները համար, այդ արտաշիրիմները բերենք», հա։ Մեզ Աբազյանը ասել։ Հիմա դուք ինչ Անդրանիկ Սիմոնյանի նոր ԱԱՑ տնօրենի հետ, որ նաև Բաքու էր գնացել, որևէ հանդիպում Չէ, չենք գնացել մենք, ճիշտ ասած, ասեցինք ամենտեղ կգնանք, երբ ենք ուզել որ գնանք, տեսնենք ինչ են ասում։ Հիմա դուք ինչ ակնկալիքներ ունեք, այս հարցի լուծումը ինչպես եք պատկերացնում։ Մենք պատկերացնում ենք, որ այս հարցի լուծումը մեզ խաբում են ամեն օր։ Ասում են, եկեք մասիսից տաքսի ենք բռնում, գալիս գնում, բայց ոչ մի բան չեն ասում մեզ։ Մենք կոնկրետ խոսքը չեն ասում, կամ կբերենք, կամ չբերենք, որ ծնողները ախր մի քիչ բան անեն։ Իսկ երբ որ ասում են խաղաղության ենք գնում Ադրբեջանի հետ, դուք սա ինչպես եք պատկերացնում։ Մենք չենք կարողանա Ադրբեջանի հետ, թուրքերի հետ մենք ոնց մնանք։ Հա, այսքան զոհենք դու մեկ է գնանք թուրքերի հետ հանդիպենք, մնանք, չէ։ Իսկ Արցախ վերադարձը որքանով է իրատեսական։ Եթե ադրբեջանցիները չլինեն, մենք կգնանք Արցախ։ Ես ոտաբովիկ էլ կգնամ։ Մենակ թե իմ երեխայի գերեզմանը գնամ։ Հա։ Հարգարժան լրատվամիջոց։